Շուտ սպրի ուեցկից, այդ Darc-ը կապեջ նոր լավը։ Բարև բոլորին։ Ու այսօր շուտս երկար սպասված Ստոլբերը Լեոնարդոյի հետ, այո։ Ապերասա կյանքում իրեր չենք նկարել Ստոլբ։ Նկարել։ Խավարը։ Նկարել։ Ձեզ ես գիտի, մենակ զարի հետ եմ նկար։ Ինը դու էլ ես խցկվը արանքը։ Ուզեցնեք, ժողորդս իչեք ներքև ձեր լայքերը դեր, ենքը բաշ անշտագրվեք ալիքին, քան որ լովի մատ չգիտեմ, ոնց չէ լովի մատ ուժը երկու շապատո, որեկան երկուվը, չէ չէ հետի չեմ ասում, հետի գիտեմ, վիդյոներ չեմ ասում, գովում եմ քեզ լովս, լովի մատ որեկան երկու հատ ծավել վիդյոներ, նո, նո երկու հատ չէ, նո վայ, վայ, սայո, ուտով մեկ կետան կավելի առաջ ու սարքենք ամեն օր, հետո կսարքենք 3 հատ, եթե հենց հասնենք 5000 բաժանմանը։ Հետո 20 հատ ջանդամ, թե չեք հասցնի նայել։ Այո։ Ձիսկեր կծախեն։ Հետո այո, 100 հատ սկսենք բարել, հետո։ Սա ես իմացա ինչ բիզնես եմ սկսել ընկեր։ Լովի ու զարի լես պլեյ ձիսկերն եմ ծախելու։ Եթե մեր հին, ապա եթե մեր Coca-Cola-ի վիդյոները կարնաս հետ գտնես, ես քեզ նախ դասում եմ դիսկերը առնողներ կլնես։ Ես կարդ էի կալեկցիայի համար։ Եթե բեսանդ բոց լեսպլեր էլ, այդ լեսպլեից էլ աշխարում ոչ մի տեղ չես կարա գտնես։ Ցավոք։ Միատ է բոլորը հիշում են։ Ապա 89000 պլազմոդր էր ամեն սերիայի վրա։ Այդ տղեն չկա ու մետ նկարել էին։ Ո՞րը։ Ինքներ շեղությանները պեջ մած։ Հավարի։ Ուղակի չեն գտնը։ Ինձ էլ արդեն նեղվա։ Ուզում էի տխուր մուզիկա դնեի։ Ուղեցի, շերացա։ Մորացա մեզ։ Так, լավ, ժողովուրդը, չենք ջրի կանում եւ ուզում եի ասել, որ այսօր իմ մոտ երկու վիդեո է, այո, դիովենս մոտ ամեն օր իմ մոտ այսօր մենակ ծովի, չեմ հասցնում։ Thank you. Այս դով կանաթ բլոկա մնաց եմ մոտ բրադեր։ Ասիո։ Ինչ գույն ես դու։ Գալուբոյ։ Դու ես։ Չափը ես չեմ վիրավորում, ես գույնն եմ ասում։ Ինչ։ Օհա։ Չէ քո բլոկի։ Դա նե ես բան եմ։ Ինչո՞ս։ Ես բան եմ ու չկա։ Արա լավ ի՞նչ գույն ես։ Իմա նա մենք։ Ես եմ ի՞նչ գույն եմ, արա տշնամ ես դու արա։ Արա սյոպ ու շար է, ի՞նչ կապուն է բուլգի։ Բնի գտնելուս կիմանամ, ես են աննորմալն է սխալ դրեք, ես գտա ես բլոկը։ Ա, ես ճոգի դու որ գույն է, սպիտակ դեղին բաց կապույտ մուկ կապույտ։ Որտեվ ամնա աննորմալ լավարին է դիեր դրած։ Ոչ մեկ այդ գույներից ես չեմ։ Արա դի մի հատ գույնա տենց կա էլի ճոգիշ։ Ա, ես այդ գույնը չեմ սակ։ Աննորմալ է, խեշտեք սխփնված է ճոգիշ։ Ասում եմ թշամիս ես չեմ ասել։ Պատկերացրես ես, ինչ չի ասում։ Պեշ գիտես չէ, ստաները որ կան մեծ, այս ստաների մեջ ես իմ բոլորը 33 վարկյան մնաց, իսկ ես հենց 8 միլիոն հատ բլոկ ունեմ։ Կանաչ գույնի, չէ՞։ Դրանց կշտակեցի։ Մի հատ բլոկ մնաց, այս մի հատ բլոկը ժորս ընենց եմ ուզում պահկվացնեմ, որ սաղ գտնեն, չէ գտնեն։ Այ, այստեղ կարամ դնեմ, չէ, այստեղ կարամ դնեմ։ Ա, բլին, ես շատ խաճա հավես տեղը։ Լավ, եթե չհասցրի դնես մինուս առնելու։ Լավ։ Մի հատ չհասցրեցի դնեմ ես։ Ու յո գագա։ Ես դեք դեք ժողովուրդս փախնենք, գտնենք Լեոնարդոյի բլոկներից, սոպա։ Կապուտն ես լավ։ Չէ, բայց մի հատ տեղ ես ահա որ շատ բլոկներ եմ դրել։ Բաց կապուտն ես։ Արա դ կանաչնեմ 8 անգամ ասացի լավ կանաչնես, ասի հա կանաչնեմ սա։ Ես մացա սակայս ես ասում եմ, մի չղենացիր։ Ներվետ մի խնայիր, է խնայիր, մի խնայիր, այս։ Ես զրո հատ բլոկ եմ դրգտում։ Բեր, չի խանոց է ինչվեր, կապուտը միլիարդ հատիկ բլոկ էր դրել, բայց էլ չկա կապուտի բլոկների, իժեն։ Որը կապեր ու դու բուլկի չես, ես ինչ ես արյարը։ Ես ինչ ես արյարը, սաղքու բլոկն է նա բոլի շպրտաց, ավայ։ Կանաչը չես դու բաց կանաչ։ Հա դե դի հա մի տեղ ասեցի, բանեցի լսեցի վերջին սատ։ Ձե ժորտս իշ բախտս բերել է բերում լսի։ Օպո։ Որ ջած ժորտս իշ լավ եմ խաղում, դեմ դուրը գալիս է։ Ես իմ դուրը գալիս եմ այսօր ջան։ Եկ։ Օպամ։ Եկ տեկ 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 ժորտս օրերից մի քանի օրից, ավելի շատ օրերից մի քանի օրից դուրս է գալու զոմբի մոտ տիպը
մատ գազան վիրուս խաղ Minecraft-ում անունը մենք կդնենք, բայց պրոստը չենք ասում։ Ձեզ ոչոպ սպասեք մի այլ տիպի հավես խնդրելու մինի գեյմ։ Նու, մինի գեյմ չի, չէ, դա տիպը կարտա է, ոթ, չէ, ճիշտ ասացի, կարտա է, ոթ։ Նու, քանի հատ բլոկ ես գտել։ Նու, գիտեմ, դժվար է հաշվել, բայց այսպես աշկաչապով, 10 հատից կա։ 11։ Ահա, հասկանալ ես, ու 30 հատի կարգի արդեն գտել եմ։ Դա փոփեց։ 30 հատի կարգի։ Փոփել։ Ո՞հ 100 հատի կարգի։ Ու նո, օպեր, բայց դու բուլկի ես։ Զիծս ֆլակի մոտվանց էի դրե։ Ահա, դզից ապե ֆլակի վրա քո գույնից կամ չի ջարդվում, որտեղ էսի խաղի գույնը։ Դրտի բնեի բերի այդ ֆլակի վրա դնի։ Ոպե տխավորի օրը, զիծ։ Գոզոնից է պրոստը։ Որը շիշ ձևն, ողել իրենց բլոկներին դու չի գալու։ Ահա, չի ինչ-որ դժվար է գտնելը բան։ Գոզոնություն։ Դա քելեկլա մատ բան անենք ժողովուրդից։ Մենք թռենք աղբեր։ Օ, կստացի լավ 30 վայրկյան որ մնում է, չգիտեմ, հիշում ես թե չէ, բայց գունավորվում է։ Կարս էլ եկա գտնես։ Եթե բախտդ բերի։ Ահա։ Դա կսկսենք մենք սանկյուններով թռնենք, որովհետև տեղից շատ եմ գտել, հա։ Հիմա շուտս կարելի մի քիչ։ Դա քոնը որ բլոկներ ասիր։ Օպիջոս չեմ իշ, սերի։ Սակ, քո բլոկներից 4 հատ կա մոտս ու քո բլոկներից 10 հատ է մնաց է որ գտնեն։ Ես քո բլոկներից 4 հատ է իմ մոտ ու 15 հատ։ Ոնո 5 հատ էս կո մենք ոմարա։ Ռակաս լինային այն ցա խոսում ոնց որ այն սախ իմ բլոկներներ ախպեր։ Ձերից ձեր։ Так դես պեծ։ Տինչուշ։ Չեմ գտնում բլոկ ժողովուրդ, ապա բլոկ չկա ինչ որ ժողիշ կորավ ռեսկի։ Ոչ մի չկա։ Եկել շախտեմ նրանք։ Ոպե չկա բլոկը։ Ջա։ Ոպե 48 վարկյան, օպա գիտա։ Արա շիշ վատ արա վիճակներս 46 վարկյան արդեն արա։ Ոպե դե լավ է, դե լավ է, այս լիքը բլոկը գտնես։ Ես իմը գիտես չէ, ջրի մեջ հենց մի շարել եմ ու գտնում եմ հենց այդ տղերանք նայում եմ, ոչ մեկ չի գտե։ Հասա, ես այդ եմ գտնեմ, էլի։ Ոպե ջրերի մեջ են, ջրի այն որ երկու հատ ջուր կա, այդ դրանց մեջ է։ Եաքս լուկերը օգտագործում ես բաբշե։ Չա։ Արջիլով։ Էլ որ պետք չի գան։ Վայ, օրս արև գնփարը։ Ան դիպլոյդ են արա։ Եք շողորտես։ Ե։ Չած հավարեսիմ բանը։ Ա, դավայ, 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 հասնեմ, հասնեմ։ Վարի դամ։ Ֆուսեց վերջի վարկյան պլյուս 3։ Ան լավ։ Ապա դու շանս ունես իմ դեմ։ Որի գնա։ Լայ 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 Դավայ ապշ, անդի, է ասում կանդի հավակի։ Կա։ Որելի ունես։ Կայն երիքը, լավ ես կո գուլոքները չեմ դրել, ոհո, 4 հատիկի ստեղ, վերջ։ Պլյուս 9 հատիկ սրանով ապեր։ Այստե։ Արա։ Այո, որ կրիցի, որ ճան։ Այո, գագո։ Կրել եմ, սպասիլ է։ Արա սպասի, բայց ոնց որ չեմ կրել։ Չեմ կրել եմ։ Սպասի 15-ից ուղարկեմ, պետք է սպասենք, տղավարի ապա լիքը մարդիկ կան, որ բլոկները պահում են, չեն շարում։ Հաստալ է սպրիատայց դվա բլոկը ինձ գրում է։ Որը շորտս դավից է, որը կկրում եմ ոնց որ։ Նու հելը որ ոչ մեկ չի եկ է, ոնց հասկացը 4, 3, 2, 1 և ասի որ կրել եմ։ Այո, կրիմ։ Nice pizza, this is yuck. Անցանք շորտս մեջ։ Երկրորդ խաղին։ Գնացինք։ Դավայ, դավայ, բրատ ու խավսե շորտս սկսեցինք։ Շազոր ձևով սկսեցի, չէ՞, երկրորդ խաղ։ Դավայ, դավայ, բրատ ու խաղ։ Լսի գազանս։ Ամենավատ կարտան։ Կարտանա իմ գույնի համար։ Ինչ ավար։ Կապուտ։ Բանանջ էլի։ Ոֆը փսիխես դուսես։ Իսկ իմը սև ու կարմիր իրար հետ։ Դա վատ չի։ Կարտայի համար ամենաճիշտը լավը սերին է, ոնց որ նա նախորդ խաղում, բայց դեմ։ Նույնիսկ կարտան ժողովրդս, ճիշտ որ ասեմ, ես այդքան շատ չեմ սիրում այս կարտան։ Որտեվ սա խոշ փողոցային տեղերում է շարում։ Չի դզում էլի։ Իսկ օրս խաղնել ենք սակայն դառնում ենք Ստոլբերի։ Ինչ է։ Դառնում է Ստոլբ։ Դառնում եմ Ստոլբը, Ստոլբ սակայն։ Так, լավ։ Գրեվ ժողովրդս։ Ուպը այստեղ, ի՞նչ հատը կարելի է ճանաչել այստեղ, և Լեոնարդո
Ստում ենք այստեղ, ապրկանի բլոկ մենաս մոտոտ, ես տավարի եկա դրեցի ուժը Մը 19 հատիկ Ստե, ջոգիր, ծակերի մեջ ես պրոստը տանում մծնում մի հատ մարդը Ստակեր, դու իրեք իրեք ես տնում միշտ Համարյա Եվ կա, դեվայի է Մի ապակողն աշի ժողորդին, կա Եկ Ուպե ժողովը ռութըս Այ այստեղ ես տեսնում եմ անցք Այստեղ Ապե, բայս տաղավարի քո արևի մարև ես կոմ մանեմ գալի մի հատ քո բլոկի չեմ տեսը Չեն է վրոնգեր, ես պսիխապատ եմ ես Ամդենում բլոկներում Ես գիտեմ, չէ՞ նստումա դու իմացել ես կոմենտներից քո։ Այո։ Ես չգիտեի որ կարաս կանդես, ես կստացի բայց սխալ ախպեր, դրիր, սյո, մի սխալվի։ Բայց ի՞նչ լավ է որ կարամ փոխեմ որտեվ ես իմ գրվել էի շուտանից։ Որտեղ լիքը եղել է սպամագրացելն եմ որպես դրե բլոկը, թռել եմ դրա վրա, պետք է ջարդել եմ որ թռնեմ նրա վրա, հետո ջոկել եմ որ չպիտի ջարդեի։ Լուրջ մոմենտներ եղել են այդ կյանքում։ Ակ, կիլիք ժողտը ստեղսեն ծանենք Հատը ծաղարը գագատին Ալ, մի ուպե կաց, ճաց, պից, դզոց ենք Ասնում է կաց չէ իմ ատնդավենը մի հատիկ մնաց, այդ մի հատիկն է ժողտը Ես այսենց կգնամ, ու կտնեմ Հավա ինչ-որ լուր շտեղ ճոգիշ Այս, այստեղ, Ապեշ, ու գժորդ, սկանի ես պրծել եմ, լովը շարմա, ժամանակ ունեք իշնեք ներքև, ունեք ժրայի կոյսիքներ ժորդ, սպաժորդելիվ եք մեր ալիքներին, հա, կոմենտներում գազան մի բան, գրեք, այո, Ստոլբերի հետ կապված, մեծ ես ուրդուր գազ զարինե� բայց ինք հաղահավոր իդյալական գույնն ասենք, ոչ թե իմ կանաչ գույնի նման Ապեմ, դու կրակազել ես, ես քո գույնից բաբշե չեմ տեսնում Ա, նյավ, սյո, նավ տեսա Ա, նյայ, չեմ տեսնում, լով, տղավարի դեր չեմ տեսնում Ապեմ, նա ինչ եմ տեսնում, դեղին եմ տեսնում, կապուտ եմ շատ տեսնում Ուվ սյո Կապուտ ու ուրհասնի դրել է, կապուտ մնացել էր ցենտրի սպավնում սաշար է, ու սյո Սյո շորդս խաղը սկսեց, դավայի գնացինք լիով Երկու բլոկ ունեմ ուժը Վրազը մել ինգեր Որս բլոկ Հաժողով ուրդս Որոյս լավ եմ խաղում ընգեր ես որ ինչ-որ լուրջ եմ ասում կեզի Ինչ-դի չի ուժը, ես կան բլոկ եմ գտե Հանի հատ որ Տասատ ուժը Չգիտեմ ոնց է ստացվան այդ մոմենտը Նույն հարկե 100% չեմ ասում, որտև ես հաշվել չգիտեմ, գիտեք ժողորդից Լով ես կայտև նեի բարև պախա Ստացի մերսի կանաշ գույնի համար երկու հատիկ ունեմ ուժը Սիխանոց հարա Ես զալեժ Շնավոր, բրադեր Դանք, տեկ, տեկ, ժողովրուտ Ոպա, կանաշ կտա Մը կարնանք ես բարյերի մոտից անսինք Ապուշտեղ են արա բարյերը դրե Չզոր տեղեր ես լով դրեք ու բաները Յանի բան աջոգիշ Բարյերի անկյան տակ ես դրե բան Բարյերը Հրծավ դարգսակապերի, ես կան էր դարգսակապերի հնարքն է, օպա տեսա Ոշկ ունեմ լսի, բոյց նու են ձերիս տեսա Հոզան, բայց ես եսի չէի տեսել Եսի էի տեսել Հազանացյան Մանուշակ, օպա, որա սիրի գույն է, սիչ տոշնի գույն անգեր Հասում եմ որ ամենը հարմար գույները կեզ անգնում լավ ես չէ լավ չէ չէ ուստես լավ եմ շարը Հենց հիմա 3-4 հատ արդեն իրարկող գտա շարածների Լավ էի շարել
Մախտին։ Էջ, այո։ Եվ լավ։ Դրանք վերջում ով կգրի, լավ մի նեղվի։ Պրոստե ես ինչ-որ անսպասելի տեղեր եմ դրել, ես հենց մի տենում եմ դրել ու շատ-շատ եմ դրել իր կողք։ Այդ նեղ առաջ ժողովուրդ։ Ապա տեղեր ասա, ես հետո գտնեմ, էլի։ Ապա կարտայի անկյուններն է։ Գտի, աղավարի։ Որո, ես ստեղ տեղ գիտի, յորո։ Ստե ճոգի հիշում եք ժողովրդս, ապիպսես չէ պուջուր փոս այս կարտեմ։ Միա մի տան գնում ես մեջ ու կարտ բանը, շենքերի տակն ես ընգնում, ու սաղ տակը կարս շարես։ Բայց ոչ մենք չի գարում գտնի այդ տեղը, ոչ մի անգամ։ Մի անգամ ես գտա, ու էլի մոռացա։ Ատակ էիր դու անում, ես լրջին տվեցի, ասի լավ դե գնամ, եղավ եղավ չէր չէ։ Լավ, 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 ես կատակ չէի անում ապեր, պրոստը խի ես չոգ տվեցի, ոչ կատակից է չէ ասկացա։ Ոց հենա ես քո բլոգներից չեմ գտել, մի իրեք հատ եմ գտել, բայց մի 20 հատ անկյոններից բլոգ գտա։ Շնորհավոր եմ եղբայր, ինչ կարող եմ ասել։ 20 հատ գտավ, նու էտի պարզ ասուտ ժողովուրդս մի 5 հատ բանա գտե, բայց դու մալոդ էտ։ Սոքտա։ Մի հավատա։ Ես հավատում եմ։ Արես տան մուտքը ուրդ է արա։ Տան մուտքի վրա ապե ավելի շատ ժամանակ կորցրեց։ Զեց բրատ, նայս պրոստը շեդևր։ Շմատ չկացը գտնեմ, որով տվեսիս պուսցեք։ Ավայ, 4 վարկյան, 3 երկուս, մեկ, նու չեմ, ես տեղ հաստը չկրեցի ես, կլեք շարվենք ժողովորդից, տենք, տեկ, որ պխում, պխում, որ ես սախին պլոքն է, նարով դու իվան չես, գրիր, աղջի, գրիր, դավեր չունեմ էլ, դուն ես, դավեր, դավեր, լովին բալետ անենք, ագրեսիվ դավեր, լովին վարի դու, լավ կստ է, ապե մենակ դու ոպե ծյած կրիշ, դու պխովորի, ապե ես ինչ ես ատ, մերիկա, պրիվե, լավ է ծտղը կեք եք, լավ ենք էլ է կրակ ենք, կարջ լավը կրեջ ժողովուրդս այո, եվ մենք վերջացնում ենք մեր վիդյոն, այս կանով, ձեր տեղ դարկսակա բերեց ձեր տեղ լավը ժողովուրդս, ապերի վայլ եմ է, հա, ես պրոստը խոսում եմ, լուր ստրիկ լայք բաժանորդագրվեք իմ ալիքին, բաժանորդագրվեք լյովի ալիքին, այսսես լյովը հաղթեց, այո, միատ ես, միատ սակոն, սկողնդի, եկանք վարի տվին կելնք, աստատ, աստատ, այո, լայքերի չմարանակ բաժանորդագրվեք մեր ալիքների ժողորդը, սկանդիպենք շուտով, ոնց ու ասում ադյած, հկաներ, տատեսում